Avem de orice. Avem mikici. Հետաքրքիր նորություններով ուղղակի բոլորը ասում էին մի ասա, մի մտի եթեր մի արա, բայց չեմ կարա, պետք է պահելու բան չի, որ չասեմ, էլի։ Ուրեմն վերնագրից էլ հասկացաք, որ ինչ-որ նորություն կա, ճիշտ է, հենց որ հաստատված չի, բայց չգիտեմ, ինչ-որ մի բան ինձ հուշում ա, որ կհաստատվի։ Այս թեմայով, իմ վթարի թեմայով, թե ոնց կարա ես տենց վթար ունենայի ես քո մեկում, ես շատ երկար կխոսամ։ Հիվանդանոցից էլ շատ երկար կխոսամ, շատ լավ առումով ասած շատ երկար կխոսամ, ուղղակի սպասում եմ լրիվ առողջանամ, մի հատ անցնի այս վիճակները, նոր հիվանդանոցին շատ մանրակրկիտ եմ անդրադառնալու, բժիշկներին, ես բժիշկների սաղի ցավը տանեմ, մի խոսքով։ Ուրեմն ոչ մեկը տեղակ չի եղել, նույնիսկ իմ ամենամոտիկ ընկերներից մի քանի հոգի են տեղակ եղել, որ իմ ամերիկայի ընկերները մարդ էին ուղարկել ստեղ, որ ավտոյի վրայից, որ ավտոյի որը շուռ է եկել, այդ ավտոյի վրայից համապատասխան մասեր էին հանել ու տարել էին երրորդ երկիր փորձաքննության, ու հիմա առաջին նախնական պատասխանները եկել ա, որ ինչ-որ բան էն չի։ Այսինքն կասկած կա, հենց ամենասկզբից էլ կասկածը կար, հիմա էլ ավելի ա խորացել, որ իմ վթարը սարքված ա եղել։ Ու էն արձագանքը ֆեյք էջերից, որ անընդհատ, որ տարածվել ա, որ ես խմած եմ եղել կամ ես եմ ինչ եմ եղել, այդ ամեն ինչը դրան մի քիչ հաստատել ա, ճիշտ ա, ես նայում էի որպես իմ չուզողների, չնայած ես չեմ հասկանում ինձ ինչի չուզող ունենամ ես, բայց մտածում էի, որ կարող ա իրանք են, ուղղակի չուզողներն են այդ ամեն ինչը տենց արել, բայց ոնց որ այդ ցեպճկեն ոնց որ փակվում ա, ուրեմն ուզում եմ ասեմ այն մարդկանց, ովքեր որ ենթադրյալ իհարկե, չհաստատված, ովքեր որ կազմակերպել են այդ ամեն ինչը, եթե նույնիսկ տենց ա, որ դու կազմակերպել եք այդ ամեն ինչը, իսկ եթե կազմակերպել ա շատ լուրջ կառույց, որտեղ շատ պրոֆեսիոնալ ա կազմակերպված, ուրեմն իմացած եղեք, ես ձեզ էլ եմ հաղթել։ Ճիշտ ա, շատ դժվար եմ հաղթել, մենակ չեմ հաղթել, բոլորով ենք հաղթել, ու հենց դուք էլ ձեր շատ մեծ ներդրում ունեք։ Ժողովուրդ ջան, ես ձեզնից մի անգամ չի, որ ասել եմ շատ շնորհակալ եմ ձեր աղոթքերի, ձեր հոգատարության, ձեր ամեն ինչի, բժիշկների հոգատարության, բժիշկների ներդրումի ու իմ բոլոր ծանոթների ու հարազատների ու նույնիսկ անծանոթ հարազատների շնորհիվ ես հաղթել եմ իրանց, ու մենք բոլորս ենք հաղթել, եթե նույնիսկ այս ամեն ինչը սարքված ա եղել։ Ուրեմն մեր բոլոր աշխարհասփյուռ հայությանը, այն մարդիկ, ովքեր որ ինձնից անընդհատ հարցնում են, ովքեր որ իրար մեջ են խոսում, ովքեր որ ինձ են գրում, բոլորին ես ասում եմ շնորհակալություն, մի անգամ էլ եմ ասում շնորհակալություն իմ կողք կրնելու համար, ու ես խոսք եմ տալիս բոլորին, եթե ապացուցվեց, դե բնականաբար ոչ մեկ չի ընդունելու, որ տենց ա, բայց մենք իմանալու ենք, որ տենց ա, ես ասելու եմ ուղիղ եթերով, ասելու եմ, որ սարքվել ա ես հիմնավորումներով, եթե ապացուցվեց, որ իմ վթարը սարքված ա եղել, ես չեմ կանգնելու, դուք պատասխան եք տալու դրա համար, ես արդեն գիտեմ, իմանալու եմ ու արդեն ինձ ասում են, թե ով կարար է ամեն ինչը սարքածներ ու ինչի համար կարա սարքածներ, մի խոսքով այդ պատասխանները կլնի, շատ մեծ կռիվ եմ սպասում ժողովուրդ, եթե տենց լինի, ու մենք այդ կռիվը պատրաստ ենք տալու, համոզված թողնեմ, որ պատրաստ ենք տալու։
Ես ձեզ ցավը տանեմ, ես ձեզնից էլի եմ ասում, ձեզ շատ շնորհակալ եմ, շատ շատ շնորհակալ եմ, ես իմ վթարի պահով, երկրորդ թեման ասեմ, քանի մտել եմ, որովհետև շատ չեմ ուզում անընդհատ եթերում մնեմ, այս վիճակը, այս տեսքը, եթերային չեմ համարում, էլի, որ անընդհատ եթեր մտնեմ, մի խոսքով, ուրեմն ժողովուրդ ջան, այն մարդկանց է խոսքս վերաբերվում, ովքեր որ ինձ գրում են կամ ինչ-որ երրորդ մարդով, չորրորդ մարդով ասում են ձեր ջոկատին ինչ-որ մի բան անենք, ինչ-որ մի բան տանք, ինչ-որ մի բան սենց անենք, ուրեմն ժողովուրդ, իմ ջոկատը նասկի, ձեռնոց, ինչ-որ տենց բաների կարիք չունի, իմ ընկերները մասնավորապես Ամերիկայի ընկերը Վահանը իմ հետ է, կարամ անունները տամ նույնիսկ, Գրիշը, որ ես իրան շատ շնորհակալ եմ, որ մեքենաները մեր համար կազմակերպեց, որ այդտեղ ես իմին մարդը մի հատ շուն կար, այդ շունը շուխուր էր գցեի, իբր ես լիքը տենց փողեր էի հավաքել, դաժե իմ կոմայի մեջ եղած վիրահատությանը ժամանակ այն օրը ուղարկել են նայել եմ, թե ինչ հակը քրիստոնե ելույթներ ունենում, չնայած գոհուն շնորհակալ եմ, տակի կոմենտներն եմ կարծացել, 108 կոմենտից 106 կոմենտը իրան ասելա, որ ինքը շանտ տղա է, հա։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես բնականաբար ընդունում եմ մարդկանցից, այն մարդկանցից, ովքեր որ ուզում են իմ ջոկատին օգնեն, ովքեր որ ուզում են իմ կողքալեն, բայց ես չեմ ընդունում այն, ինչ որ դուք եք անում։ Այսինքն դուք չեք կարա իմ ջոկատին նասկի կամ ես իմիս ճղած ձեռնոց ու շոր ուղարկեք։ Եթե ուզում եք օգնեք, ասեք, ասեմ ինչա պետք իմ ջոկատին։ Բնականաբար փողել չեմ վերցնում, կոնկրետ ինչ-որ, ասենք, կարամ հիմա էլ ասեմ, ասենք, հարցակողական ծեպլավիզոր, ասենք, համազգեստ, որը որ նատոյական ինչ-որ տենց զորքերին հատուկ, որ ունենում են, հասկանում եք, ասենք, ու այն մարդիկ, ովքեր որ ասում են, բա պետությունը խիտ չի անում, ասենք, ես ձեզ 10 անգամ երևի ասել եմ, պետությունը տալիս է այն, ինչը որ չի տվել շատ երկար ժամանակ, ես ձեզ ասեմ, այսօվադրության ոչ կամավորը, ոչ զինվորը, նասկու, տրուսիկի, տակ շորի, ես իմ ինչի պրոբլեմ չունի, ճիշտ է, կամավորականի պահանջները մի քիչ ուրիշ է, ասենք, ժամկետային զինծառայողը կարող է մի հատ նասկին 4-5 օր դաս լվալով հագնի, կամավորականը կամ աշխարհազորը 50 տարեկան, 40 տարեկան մարդու չես կարա ասես, էլի նասկի տ ամեն օր լվա բրետո չորանա, դես հասարակ զրոյական բաներից ամոթել է, որ նույնիսկ ես խոսում եմ, այդ դրանք ես ապահովում եմ, իմ ընկերների շնորհիվ եմ ապահովում, իմ շնորհիվ եմ ապահովում, իմ կողքի մարդկանց շնորհիվ եմ ապահովում, բայց այն մարդիկ, ովքեր որ ուզում են անուն հանեմ, որ իրանք ջոկատին օգնել են, իրանք Հայաստանի իրանք հանգստությունն են ուզում գտնեն դրանով, խնդիր չկա, պրոբլեմ չկա, ես այն մարդկանցից չեմ, որ մտածում, եթե դու սահմանում չես, ուրեմն դու լավ տղա չես, խնդիր չկա, օգնենք, բայց օգնելն էլ ձև կա, վաֆլիով զորքին չեն օգնում, ես ասում եմ ձեզ, ուզում եք օգնեք, Վահանի հետ կապտվեք, Վահանը ձեզ կասի, ինչով կարելի է օգնել, իմ հետ կապտվեք, Արմենի հետ կապտվեք, հա, հասկանում եք, ասենք, ասածից իմաստը այն է, որ այս զորքը ողորմություն հավաքող զորք չի, բանակը, աշխարհազորը, այդ մարդիկ ողորմություն հավաքող չեն, ժողովուրդ ջան, մեզ շոր, ասենք, կոշիկ, վաֆլի, պեչենի, բան, դես բաները ամոթ է, արդեն այս հետ թիվը չի, բանակ եսովադրության մի վիճակի է, զորքին սնունդով էլ է հասցնում, շորով էլ է հասցնում, հա, մենք էլ ենք անում, բայց այդի են քանակությունն ու են թվաբանությունը չի, որ մենք ասենք, ա, ժողովուրդ ջան, օգնեք մեզի, հասցրեք մեզի, հասկանում եք, տես չի, եթե ուզում եք օգնեք, իրականում ուզում եք օգնեք, ասենք ինչա պետք օգնել, մի հատ էլ վերջում, թե իմ մոտ կայքում, թե ընդհանուր շնորհակալություն արտենք, ասենք ես ինչ բանով օգնել են մեզ այս մարդիկ, էդ էի լրիվ ուրիշ խոսակցունա, էսի լրիվ ուրիշ խոսակցունա,
Երկրորդ, ուզում եմ այն մարդկանց ասեմ, ովքեր որ հայտարություններ են տարածում, որ պատերազմը պրծել է, մենք այսօրվա դրության պատերազմական դրության մեջ չենք, թող պետությունը հասցնի, ուրեմն պետությունը չի կարա հարցակողական 10,000, 15,000 դոլարանոց ծեպլավիզորներ տա մենակ Արսենի ջոկատին, չի կարա. Պետությունը եթե տալու ունի, պետք է բոլորին, իսկ եթե պետությունը այսօրվա դրությամբ ի վիճակին էր բոլորին տալու այն ամեն ինչ, որ ես եմ ուզում ապավեմ իմ ջոկատին, մենք կդառնանք, ասենք, ոսկի Ամերիկայի բանակի նման բանակ, ոսկի օրինակ տենց, էլի, մի քիչ հասկանալով պետք է խոսակ, էլի, անհասկանալի տենց արտահայտություններ անել, ես հասկանում եմ, որ դուք ուզում եք ձեր անգործությունը հիմնավորեք, բայց խնդրում եմ ձեզ, իմ վրա, իմ զորքի վրա, պետության վրա, բանակի վրա, մի ինքնա հաստատվեք, մի հետ ամեն ինչը բարդեք մեր վրա, դուք ձեր մեջ չիմացեք, որ դուք ուղղակի ուզում եք, որ դուք ոչ մի բան չանեք ու ձեզ ոչ մեկ չմեղադրի. Էդի ուրիշ հարց է, խնդիր չկա, եթե ուզում եք, տենց արեք. Այսօրվա դրությամբ, ես չգիտեմ, ես իրավունք ունեմ, ես ամեն ինչ ասեմ, թե չունեմ ասելու, այսօրվա դրությամբ զորքը էլի առաջնագծում է, այսօրվա դրությամբ երկրապահը էլի առաջնագծում է, այսօրվա դրությամբ երեք գիշերվա դրությամբ էլի մարտեր են եղել, հասկանում եք, չի կարելի անտեսել այն ամեն ինչ, ինչ որ այսօր անում է աշխարհազորը, այն ամեն ինչ, ինչ որ այսօր անում է 18-ից 20 տարեկան երեխեն, այն ամեն ինչ, ինչ որ այսօր անում է կորպուսի ու բրիգադների սպաները, աֆիցերները, երբ որ դուք ստեղ ասում եք, որ պատերազմը պրծել է, ոչ մի բան չկա, իսկ այնտեղ ասենք հրետանին աշխատում է մեր վրա, այդ ամեն ինչը շատ, շատ, շատ վատ հետևանքներ ա ունենալու, շատ վատ, հենց որ ես ոչ ուզում եմ պանիկա մտցնեմ, ես չեմ ասում, որ ասեք, վայ, պատերազմը առաջագծում, նախ առաջնագիծ չկա, առաջնագիծը արդեն մտել ա մեր տան մեջ, այսօր բանակը, աշխարհազորը, ամեն մի սպան ու ամեն մի 18-ից 20 տարեկան երեխեն շատ լավ տիրապետում ա, թե իրավիճակին, թե ինֆորմացիային ու այսօրվա դրությամբ համենայն դեպս այն տեղ, որտեղ որ մենք ենք, 90% իրավիճակը մենք ենք թելադրում. Երբ որ թուրքը ինչ-որ մի բան ուզում անի, ինքը ստանում է այն պատասխանը, որ դրանից հետո ինքը շաբաթով ասենք, 3 օր, 4 օր, 5 օր, դաժե մտքով չեն անցնում, որ կարելի է կրակի մեր ուղղությամբ, որովհետև ինքը գիտի ինչ պատասխան ստանալու ու ինչ կորուստներ ունենալու. Ես էլի եմ ուզում շնորհակալություն այդեմ հայ ազգի մտածող զանգվածին, հատվածին, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն աշխարհազորին, ովքեր որ գիտակցում են պայի լրջությունը ու կանգնած են մեր 18-ից 20 տարեկան զինվորի կողքին, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ պետությանը, որ ինչ-որ չապով, չնայած ինչ-որ չապով չի, նորմալ էլ գումար է, այն գումարները, որ ինքը փոխանցում է աշխարհազորին ու երկրապային այդ 15-20 օրը դիրքերը մնելու համար, ու ինչքան ուզում եք դուք հակալնեք, ինչքան ուզում եք դուք այս իշխանությանը կամ այս բանակին դեմ ելնեք ձեր քաղաքական նկատառումներով, մեկ այս իշխանությունը այսօրվա դրությամբ չստանալով ձեր համահունչ պատասխանը, որովհետև համահունչ պատասխանը եթե ներ էս իրավիճակի, ամեն բանակային կորպուսում 2000-ից 3000 տղամարդ պետք լիներ, ու ընդեղից արդեն այս իշխանությանը մեջքը պնդաստելով ասեր, էլի այսօրվա եկածին այն Լուկաշենկո Մուկաշենկոները, որտենց բառաչում են, ես ինչ են անում, ասեն, հել իշխանություն, մենք հետդ կանգնած ենք, մեջքիդ կանգնած ենք, դուխով ասա չենք ուզում, եթե դուք ձեր պարտականությունները չեք կատարում, էլեք ռադներդ քաշեք, եթե Ադրբեջանը ձեր ընկերն է, գնացեք Ադրբեջանի ընկերություն արեք, մենք ի վիճակ ենք, մենք երկիրը պահելու, բայց ոչ թե
Երևանում շաուրմայանոցի կողքով անցնում եմ, շաուրմեն գզելով մեկը գոռում է. Թագավոր ախպեր, ոնց ես? Նախ սկսենք նրանից, որ ես թագավոր չեմ, իմ գլխին թագ ոչ մեկ չի դրել այսքան ժամանակ. Երկրորդն է, քո տված դեղերի վրա շատ լավ եմ. Շնորհակալություն, դու քո շաուրմեն գզի, մենք մեր գործը կանենք. Այսքանն եմ ուզում ասեմ, այսօր մի քիչ երկար խոսացի, կներեք ժողովուրդ ջան. Ուշուշ եմ ուզում մտեմ, չեմ ուզում շատ բանեմ. Ես էլ եմ ասում, ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ մեր կողքն են. Ու շատ շնորհակալ եմ նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ հաճում են, որովհետև որ դուք չհաճաք, մենք մեր անունիք այդքան լավ չենք կարանենք. Ուզում եմ, որ քանի որ ես գիտեմ աղոթքի, ձեր աղոթքի ուժը, ես ուզում եմ, որ բոլորը գոնե օրվա մեջ մի անգամ աղոթեք մեր առաջնագծում կանգնած տղերքի համար. Ես ձեզնից շատ շնորհակալ եմ. Ու ամեն օր, ամեն Աստծո օր, ես ձեր ներկայությունը, ես ձեր աղոթքների լինելը, ես իմ կաշի վրա, իմ զորքն էլ իր կաշի վրա, ու բոլոր աշխարհազորը ու բոլոր զինվորները, սպաներից սկսած, հրամանատարական կազմից իրանց կաշի վրա զգում են. Ես ձեզնից շատ շնորհակալ եմ. Ուզում եմ մի անգամ էլ շեշտեմ, որ սկսած կորպուսի հրամանատարներից մինչև են ամենավերջի կանգնած զինվոր իր գործը շատ լավ անում է, ու եթե ինչ-որ մեկը ընկճված է աշխարհասփյուռ հայության մեջ, ես ուզում եմ ձեզ կոչ անեմ, չնայած կոչ բառից զզվում եմ, բայց ուզում եմ ձեզ կոչ անեմ, դուխտը պահեք, որովհետև եթե այսօրվա դրությամբ մի հատ էլ 44 օրյա պատերազմ լինի, հավատացեք, մենք մեր գործը շատ-շատ ավելի լավ ենք անելու, հազարավոր ավելի լավ ենք անելու, քանսը որ եղել է 44 օրյա պատերազմի համար, որովհետև այսօր բանակը շատ ավելի զինված է, բանակը շատ ավելի պատրաստ է այդ պատերազմին. Ու բոլորս էլ գիտակցաբար շատ լավ գիտենք, թե ինչի համար են կրվում ու ում դեմ են կրվելու. Թե ներքին, թե արտաքին թշնամիներին արդեն սաղը շատ լավ գիտենք. Իսկ այն մեկը, որ ստեղ լով ինչ-որ կոմենտներ ես գրում, այ հայվան, նախ մի հատ իրական դեմքը ցույց տուր, երկրորդն պատասխանը տեսա, որ ուղի եթերից դուրս գամ կստանաս. Շատ շնորհակալ եմ ժողովուրդ ջան, լավ մնացեք, ես լավ եմ, ինձ առողջություն մի ցանկացեք, շատ լավ է, ես առողջություն ունեմ արդեն ձեր աղոթքների շնորհիվ, մերսի շատ, լավ մնացեք, ձեր ցավը տանեմ, դուխտերը չգցեք հանգած.